Պարոն Ղազարյան, փաստորեն քննվում է հակակոռուպցիոնի մոտից բերման ենթարկված քաղաքացիների հարցը, խափանման միջոցի հարցը, ու ինչպես տեղեկացանք, խուլիգանության հոդված է առաջադրվել, ոստիկանների ծառայողական պարտականություններին խոչընդոտելու հոդվածներ են առաջադրվել։ Ինչպե՞ս եք գնահատում այս ամբողջ գործընթացը։ Ես ներկա եմ եղել այդ օրվա իրադարձություններին եւ ականատեսն եմ։ Իհարկե մեզ որպես վկա չեն հրավիրել, որպեսզի մենք ցուցմունք տանք այդ վարույթի շրջանակներում, բայց ակնհայտ էր այնտեղ, որ ոստիկանությունը անհամաչափ ուժ կիրառեց ակցիայի մասնակիցների նկատմամբ, որովհետև դա ինքնաբուխ խաղաղ ակցիա էր, մեզնից ոչ մեկը հատուկ փողոց փակելու նպատակ չուներ։ Սա այն դեպքում է կիրառում են, ինչ որ իրանք անում են, եթե ենթադրենք մի 5 հոգի մարդ ուղղակի հատուկ երթևեկությունը պարալիզացնելու նպատակով փողոց փակեն, ոստիկանի նկատմամբ գործող, մենք հավաք էր, մարդիկ իրանց համար հանգիստ կանգնել էին, ոստիկանները բերեցին, մի գիծը բացելուց հետո, այսինքն երթևեկելի մի գիծը արդեն բաց էր։ Ես դենը դիմում էի, ոնց ասեմ, բաց է գիծը, ինչ եք մարդկանց տանջում։ Հատուկ անհամաչափ ուժ են կիրառել մեր կողմնակիցների նկատմամբ, այսինքն մեր տղաների գործողություններում իրավախախտում չի, նախ նպատակ չեն ունեցել, դրա անհրաժեշտություն, մարդիկ հանգիստ իրանց համար փողոցում կանգնած են, փողոցում է կանգնած են, ինչի որ մայթում կանգնելու տեղ չկա, շատ են մարդիկ։ Անհամաչափ ուժ են կիրառել մեր գործընկերների նկատմամբ, հետո էլ իրանց են փորձում հիմա որպես մեղավոր ներգրավել։ Այդպես դարձել է մենք դատարանները մեր աշխատավայրն է դառնում, մի դատարանից մի դատարան օրական մենք սենց ման ենք գալիս այս դատարաններով։ Ու եթե նկատել եք, այս վերջերս մամուլում հրապարակում կար, որ հիմա վարժական հավաքներ են նորից սկսում, ինտենսիվացնում են վարժական հավաքները, չգիտես ինչի դրանց հատկապես հրավիրում են Ուժեղ Հայաստան դաշինքի կողմնակիցներին։ Այսինքն նպատակը ո՞րն է։ Հիմա մեր մյուս գրասենյակների պատասխանատուներն էլ, չէ, հանիրավի քրեական գործերով, կալանքը, բանը, թեկուզ տնային կալանք, խափանման միջոց, այսինքն այդ մարդը ոչ հեռախոսից կարա օգտվի, ոչ կարա տնից դուրս գա, ոչ գրասենյակ, այսինքն քարոզչական աշխատանքից զրկում են, հիմնական ֆունկցիոնալ գործունեությունից զրկում են, նույնը այս դեպքում է։ Բերեն մեր կողմնակիցներին, իրավունքները սահմանափակեն, որպեսզի փորձեն այդ ձևով խոչընդոտեն մեր քարոզարշավի կազմակերպական աշխատանքների իրականացումը։ Թե չէ, այստեղ իրավական որևէ խնդիր գոյություն չունի։ Քաղաքական հետապնդում եք համարում։ Քաղաքական հետապնդումը կոնկրետ այդ դեպքում, ես ասեմ, ես ականատես եմ, այնտեղ ոչ մեկ իրավախախտում չի արել։ Այդ իրանց ասածը լում այն դեպքում, եթե հատուկ մարդիկ ըլնում են ոստիկանների դեմ գործողություն, հանրահավաքի կազմակերպիչները իրանք էին անընդհատ բարձրախոսով հորդորում եւ կողմնակիցներին որևէ սադրանքի չգնալ, ասում են, որ կարող է սադրանք հրահրողներ լինեն, տոն չտան դրանց, այսինքն մեր նպատակները ի սկզբանե, մենք ինչ ենք գնացել դատարանի վրա, Սամվել Կարապետյանին դատում են, հանիրավի գնացել ենք ի աջակցություն, մենք ոչ ոստիկանների հետ բախումների նպատակ ունեինք, ոչ երթևեկությունը հատուկ պարալիզացնելու նպատակ ունեինք։ Մենք գնացել ենք մեր զորակցությունը հայտնենք մեր քաղաքական ուժի առաջնորդին, այնտեղ պարզ հանրային քաղաքացիական գիտակցված վարքագիծ են դրսևորել բոլոր մասնակիցները, եւ նրանց նկատմամբ անհամաչափ ուժ է կիրառվել, այդ անհամաչափ ուժ կիրառելուց հետո փոխանակ այդ ոստիկանության ղեկավար կազմին, ովքեր այդ հրամանը տվել է, նրանց բերեն ծառայողական լիազորությունները անփութորեն կատարելու, չարաշահելու համար պատասխանատվության ենթարկել։ Մտը խաղաղ ակցիայի մասնակիցներին են փորձում նման հետապնդումների ենթարկել։ Ես հույս ունեմ, որ գոնե դատարանը գոնե վարույթի իմաստով է հասկանում, գոնե վարչական հսկողությունը կբավարարվի, այդ մարդիկ այսօր հնարավորություն գնան իրանց տները, հասնեն իրանց ընտանիքներին։ Այսինքն ոստիկաններից է սկսվել Ոստիկաններից սկսել է եւ իրանց գործողությունների մեջ կա։ Եթե ապօրինության տարրեր կա, միայն իրենց, որովհետեւ իրանք այդ ուժը կիրառելու անհրաժեշտությունը չունեին, նորից եմ ասում, փողոցի մի երթևեկելի մասը արդեն բացվել էր, ընդ որում հանրահավաքի կազմակերպիչների հորդորով։ Ալիկա բարձրախոսը ձեռը խնդրում էր մարդկանց տեղափոխվեն այս հատված, որպեսզի երթևեկելի գոտին բացվի, ու դա եղել է։ Թե դրանից հետո իրանք ինչի որոշեցին, որ պիտի անհամաչափ ուժ կիրառեն, լրիվ ցուցարարներին հրմշտոց, քաշքշուկ առաջացնեն, այդ քաշքշուկի ժամանակ էլ այդ տղաներին են մեղադրում, ասում են, ինչի եք, բանը, մեզ հրելուց հետո ինչի եք ընկնում գետին, էլի։ Ես չեմ կարող հասկանալ։